մենք մայրաքաղաքում ունենք սպանությունների 26 նախորդ տարվա 11-ի դիմաց 2.5 անգամ մոտավորապես սպանությունների աճ։ Սա շատ մեծ ահազանգ է։ Եվ այս ահազանգի շուրջ բոլորս համախմբված պետք է անհրաժեշտ բոլոր միջոցները ձեռնարկենք։ Երևան քաղաքի դատախազը իր զեկուցման մեջ առանձին որոշակի դեպքերի անդրադարձավ, որոնցով մեր գնահատականը բոլորիս ակնհայտային է, որ այդ անձինք առնվազն օպերատիվ մարմինների տեսադաշտում պետք է լինեին և նրանց հետ պատշաճ աշխատանք պետք է իրականացվեր։ Այո, և սրան պետք է լինել հետևողական։ Մենք նույնիսկ պրակտիկա ձևավորել ենք արդեն, նախկինում չի եղել այդպիսի բան, որ այս օպերատիվ հետապուզական մարմինների նախականխիչ ոչ պատշաճ գործողությունների արդյունքում առաջացած ծանր հետևանքի պաստով քրական գործ ենք հարուցել ու քննել։ Այս պրակտիկան պետք է դարձնել շատ ավելի տարածված։ Ընդ որում, ինչպես արդեն պայմանավորվեցինք, առնվազն մնացած բոլոր թվարկած անձատեսակների մասով, նախկինում դատապարտված անձանց նկատմամբ կանխարգելիչ միջոցառումների պատասխանատուների ուղղությամբ մինիմումը ծառայողական պատասխանատվության ենթարկելու միջնորդագրեր պետք է ներկայացվեն։ Իսկ առանձին դեպքերում, որտեղ որ նաև քրեայիրավական գնահատական տալու անհրաժեշտություն տա, կա դրանք նաև քրեական վարույթների պետք է վերածվեն։ Եվ արդեն իսկ զեկուցումից էլ մեր համար պարզ էր, և կոնկրետ կոնտինգենտի մասին, որ մեր համար դեռևս մնում է մեծ վտանգ այդ քրեական ենթամշակույթի այդ չարիքի տարածվածությունը, որտեւ մայրաքաղաքում նախորդ տարվա ընթացքում կատարված սպանությունների մի բավականին հատվածը այս քրեական ենթամշակույթի դրսևորումների տրամաբանական շարունակություն են եղել։ Օպերատիվ հետախուզական մարմիններից ձեր հետևողականությունը, ձեր պահանջները ամեն օր պետք է լինեն քրեական ենթամշակույթի արմատախիլ անելու ուղղությամբ։ Առիթ ունեցել եմ խոսելու, մեր քաղաքը շատ մեծ քաղաք չի, իսկի առավել ևս ամեն մի շրջանի մակարդակով, որ ցանկացած շենք էլ մտնես, այն դեռահաս տղերքին էլ հարցնես, իրանք շատ լավ ճանաչում են այդ թաղամասի, այդ շրջանի կամ քաղաքի հայտնի մականում վաստակած մարդկանց։ Սրանք ուղիղ թիրախներ պետք է լինեն։ Դուք պետք է պահանջկոտ լինեք օպերատիվ մարմիններից, որպեսզի կոնկրետ ամեն այդպիսի հայտնի անձինք գտնվեն համապատասխան օպերատիվ տեսադաշտում։ Իսկ բոլոր այն դեպքերում, երբ որ քրեական ենթամշակույթին առնչվող անձինք արդեն քրեական գործերով ներգրավված են, նրանց նկատմամբ մեր մոտեցումները երկու անգամ, մեր խիստ մոտեցումները երկու անգամ ավելին պետք է լինեն, ինչ սովորական մնացած բոլոր իրավիճակներում։ Ձևակերպումը շատ պարզ է։ Բոլոր նրանք, ովքեր համարում են, որ մեր պետության մեջ մեր օրենքները չեն հարցերը կարգավորում, այլ կան հորինված օրենքներ, ու այդ օրենքների հորինված պահապաններ, նրանք պետք է հանգիստ չապրեն։ Նրանք մեր թշնամիներն են։ Մեր պայքարը դրա համար է։ Մենք դրա համար ենք աշխատավարձ ստանում, որ այդպիսիներ չլինեն, որտեղ ներքին անվտանգության առաջին սպառնալիքները նրանք են։ Զրո հանդուրժողականություն նրանց նկատմամբ։ Բացառվում է կոմպրոմիսը ցանկացած տրամաբանության դեպքում այս անձանց հետ։